3-ից 1-ից կընդունվի, արդեն ըստ էության պարզ է դառնում, որ ընդունվելու է։ Դուք պատվիրակության անդամներից միակն եք, որ տեսնում է նաև պատվիրակության անդամների մեղքը այս նեկույցներում։ Այս ամբողջ աշխատանքի միակ պատասխանատուն Հայաստանի իշխանություններն են։ Որովհետև պատվիրակության մեծամասնությունը առաջնորդվում է իշխանության ցուցումներով, իշխանության կողմից, արտգործնախարարության կողմից առաջարկված ռազմավարությունով և կատարում է այն պլանը, որը մշակել է իշխանությունը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ։ Եթե այդ պլանը ձախողում է, դրա միակ մեղավորը այս իշխանությունն է։ Հիմա կոնկրետ պատվիրակությունում ես ձեզ ասացի, ես այդ պլանին ծանոթացել եմ, ասել եմ, որ այդ պլանը հիմնովին սխալ է, նա բերելու է ձախողումների։ Ավելին, ունենալով այնուամենայնիվ փորձ, լինելով Ղարաբաղյան հակամարտության լավագույն փորձագետներից մեկը, կներեք, որ այդպես եմ ասում, բայց այդ իրավունքը ունեմ ասելու, որովհետև առաջին նախագահի օգնական եմ եղել 91 թվականից և մասնակցել եմ բոլոր բանակցություններին, այդ թվում Մինսկի խմբի համանախագահների հետ քննարկվող այդ բոլոր բանակցությունների ժամանակ, հետագայում էլ աշխատել եմ որպես Ղարաբաղյան հակամարտության էքսպերտ, նաև միջազգային ճգնաժամային խմբի համար, որտեղ պատրաստել եմ մի քանի զեկույց Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ, ավելին ասեմ, նաև Հարավ-Օսետիայի վերաբերյալ, նաև Վրաստանում այլ կոնֆլիկտների վերաբերող զեկույցներ։ Ուրեմն, այդ փորձը ունեմ և այդ առաջարկները, որոնք իմ կարծիքով լրիվ ճիշտ մարտավարություն են տալիս, առաջարկել եմ այս իշխանություններին։ Ես ձեզ ուզում եմ մի բան էլ ասել։ Հո այնպես չի, որ այս անհաջողությունները եղան։ Առաջին նախագահի ժամանակ ինչի նման անհաջողություն չի եղել։ Վերջին տարիներին էլ այսքան չկա։ Որովհետև, չէ կային, արդեն Ռոբերտ Քոչյանից սկսվեց, և սկսվեց ինչի պատճառով։ Շատ պարզ բանի պատճառով։ Որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակաշրջանում մեր հայեցակարգը շատ պարզ էր։ Սա Հայաստանի և Ադրբեջանի միջև կոնֆլիկտ չէ, սա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի պայքարն է իր ինքնորոշման համար։ Եվ մենք ամբողջ աշխարհին միշտ մատուցել ենք դա որպես այդպիսին։ Ինչ արեց Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանը Քիվեստի բանակցությունների ժամանակ Ղարաբաղին ըստ էության հանեց բանակցությունների ընթացքից, գործընթացից։ Իսկ դա մեր ամենամեծ նվաճումն էր։ Տեր-Պետրոսյանի վարած դիվանագիտության ամենամեծ նվաճումն այն էր, որ ինքը կարողացավ միջազգային հանրությանը հակառակ Ադրբեջանի կամքի համոզել, որ Լեռնային Ղարաբաղը դա լիիրավ կողմ է հակամարտության և որ նա նաև պետք է դառնա բանակցությունների լիիրավ կողմ, և այդպես էլ եղավ։ ԵԱԿ-ն ստիպված էր 1994 թվականին ընդունել որոշում, որտեղ Լեռնային Ղարաբաղը ճանաչվեց որպես լիիրավ կողմ։ Դրանից հետո Մինսկի խմբի համանախագահների առաջարկությունները ներկայացվել են հավասարապես Երևան, Բաքու և Ստեփանակերտ։ Այդ պրակտիկան դադարեց Ռոբերտ Քոչարյանի օրոք, որովհետև նա ոտնահարելով այդ նվաճումները, ոտնահարելով Լեռնային Ղարաբաղի հանրապետության գործոնը, համաձայնվեց երկկողմանի բանակցությունների Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Երբ դա արեց, Լեռնային Ղարաբաղը դուրս ընկավ բանակցությունների ֆորմատից։ Եվ մենք ունենք այն, ինչ որ այսօր ունենք։ Պատահական չի, որ 2005 թվին ԵԽԽՎ-ն ընդունեց առաջին բանաձևը, որը ըստ էության խփեց Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի շահերին, որովհետև այդ բանաձևում ասվեց, որ հարևան երկրի կամ Եվրոպայի խորհրդի անդամ երկրի օկուպացիան մեկ այլ անդամի կողմից անընդունելի պրակտիկա է, այսինքն խոսքը գրում էր Հայաստանի մասին։ ԵԽԽՎ-ն առաջին անգամ ընդունեց ռեզոլյուցիա, որով Հայաստանը մեղադրվեց Ադրբեջանի տարածքների օկուպացիայի մեջ։ Ասում եմ, սա պատահական չէր, որովհետև երբ որ Ռոբերտ Քոչարյանը դուրս հանեց Ղարաբաղին բանակցություններից, միջազգային հանրության գիտակցության մեջ կոնֆլիկտի ձևաչափը տրանսֆորմացվեց, դարձավ կոնֆլիկտ Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Եվ արդեն ձեռք բերեց ոչ թե ինքնորոշման իրավունքի պայքարի կարգավիճակ, այլ
տարածքային կոնֆլիկտի կարգավիճակ, այսինքն հա ոչ թե այնտեղ ժողովուրդ չկա, ինքնորոշման խնդիր չկա, այլ Հայաստանն ու Ադրբեջանը պատերազմ են վարում ինչ որ տարածքի համար։ Այս իրավիճակում ինչպես կարելի էր խուսափել ընդհանրապես նման։ Ես ուզում ասեմ, որ այս ամեն ինչը պատահական չի։ Սա կոնցեպտուալ ստրատեգիական սխալների հետևանք է։ Եվ կոնցեպտուալ ստրատեգիական սխալները շարունակվում են։ Օրինակի համար, չգիտես ինչի, մեր իշխանությունները չեն բարձրաձայնում նույն անվտանգության, նույն ԵԽԽՎ-ում, որ անվտանգության խորհրդի, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ռեզոլյուցիաները վերաբերվում են Լեռնային Ղարաբաղի ուժերին։ Դրա մասին չեն խոսում։ Այնտեղ անվտանգության խորհրդի ռեզոլյուցիաները ավելի շատ օգտագործվում են ադրբեջանցիների կողմից, քան Հայաստանի պատվիրակության կողմից։ Դա կոնցեպտուալ սխալ է նորից։ Եվ եթե մենք կարողացանք հաջողությամբ անցյալ անգամ դիմակայել Ադրբեջանի փորձերին, հենց դրա շնորհիվ, որովհետև ներկայացրեցինք, ես ներկայացրեցի, լիագումար նիստում էլ, տարբեր ձևաչափերում էլ, ներկայացրեցի, որ իրականում օկուպացիա, Հայաստանի կողմից օկուպացիա բարերը հակասում են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերին։ Մենք այդպես կարողացանք հասնել հաջողությանը։ Եվ բազմաթիվ այլ խնդիրներ կան, որ պետք է լուծվեն։ Խնդիրներից մեկը այն էր, ինչ որ ես ասացի, որ եթե մենք հասկանայինք ինչ որ պահից, ինչը ես հասկացել եմ եւ ասում եի, որ այլևս Ղարաբաղի վերաբերյալ զեկույցից խուսափել հնարավոր չէ, դա պետք է համարել կատարված փաստ եւ ոչ միայն զեկուցողին եւ զեկուցման անունը, եւ դրա հնարավորությունը կար, եթե պատվիրակությունը, իսկ իրականում մեր արտաքին քաղաքականությունը կենտրոնանար այդ հարցի վրա, մենք այդ հարցի լուծումը հաստատապես կգտնեինք։ Մի քանի ձայն պարտվեց Մինյոնը Վոլտերին, մի քանի ձայն, բայց Հայաստանի պատվիրակությունը եւ Հայաստանի իշխանությունը չեն աշխատել այն ուղղությամբ, որ Մինյոնը փոխարիներ Վոլտերին, նրանք աշխատել են ուղղությամբ, որ զեկույց ընդհանրապես չլինի։ Երբ որ աշխատեցին մի ուղությամբ, որը ստացավ ամբողջ ԵԽԽՎ-ի հակադրությունը, դրանից հետո արդեն հնարավոր չէր ոչ զեկուցողին փոխել, ոչ էլ վերնագիրը, որտեղ արդեն մեծամասնությունը տրամադրվել էր Հայաստանի պատվիրակության դեմ։ Հենց սա էր, որ գիտեք, շատ կարևոր է, որ մեր պետական այրերը հասկանան մի պարզ բան, որ կարևոր է ոչ թե այն է, թե դու ԵԽԽՎ-ում ինչքան բարձր գոչեցիր եւ խայտարակեցիր Ադրբեջանի պատվիրակությունը, այլ կարևորը արդյունքն է, բանաձևն է։ Այս բանը որ հասկանան, մենք այս պարտությունները չենք ունենա։ Ցավոք սրտի հիմա տիրապետող կարծիքը այն է, որ պետք է գնաս լիագումար դիստին, առիթ անառիթ դատապարտես ադրբեջանցիներին, վերջին հայհոյանքները տաս, բացահայտես կամ շշպրես նրանց, ցույց տաս, թե ինչ ստեր է տարածում ադրբեջանական պրոպագանդան, այս ամբողջ գործունեությունը հաճույք է տալիս միայն Հայաստանի ներքին լսարանին, ամբողջ ԵԽԽՎ-ին դա թշմնամաբար է տրամադրում հայերի նկատմամբ։ Փառք Աստծո, նույն բանը անում են ադրբեջանցիք, հենց որ այդ թշնամանքը հավասարապես տարածվում է նաև ադրբեջանցիների վրա։ Բայց եթե մենք հրաժարվենք այս անիմաստ անարդյունք մարտավարությունից, եթե մենք չզբաղվենք ներքին աուդիտորիայում միավորներ շահելու անիմաստ, այս ես կասեի անգամ վնասակար, իրականում վնասակար գործունեությամբ, այլ լրիվ աշխատենք ոչ թե մեր իմիջի վրա, այլ աշխատենք արդյունքի վրա, բանաձևների արդյունքի վրա, մենք կհասնենք մեծագույն հաղթանակների։ Նոյեմբերի 23-ի զեկույցի հետ կապված, պարոն Զուրաբյան, ինչ կարող ենք անել։ Նույն գործընթացը կարող ենք ծավալել, ինչ որ դուք նշեցիք, թե հիմա կոնկրետ կարող ենք ամեն պատգամավորի հետ առանձին։ Կներեք, ես դա էլ առաջարկեցի, եթե դուք հիշում եք, վերջին նստաշրջանից հետո ես արտահերթ ձայն խնդրեցի, երբ որ սկսվեց հերթական նիստերից մեկը, եւ պահանջեցի, որ ազգային ժողովը փակ լսումներ անցկացնի, նախազգուշացնելով, որ ԵԽԽՎ-ն պատրաստվում է վնասակար զեկույց։ Եղել է։ Եղել է։ Դուք էլ լուսաբանել եք։ Ինչ եղավ իշխանությունների արձագանքը։ Ոչինչ։ Այնինչ ես կոնկրետ առաջարկներ ունեի։
կոնկրետ պետք է ասեի, որ պետք է առաջինը ճիշտ մշակել մեր ռազմավարությունը, ճիշտ դնել նշանակետերը եւ նպատակները, հասկանալ, որ սրան կարելի է հասնել, իսկ սրան չի կարելի հասնել, սա մեկ։ Եվ երկրորդը, անհրաժեշտ է կոորդինացում պատվիրակության, արտգործնախարարության եւ իշխանական այլ կառույցների միջեւ։ Իսկ պատվիրակության հրաժարական կամ փոփոխություն։ Իրանով ի՞նչ է փոխվելու։ Ոչ կոնցեպցիան է փոխվելու։ Ոչ վարվելակերպն է փոխվելու, ոչ հասկանալու են որն է արդյունքին հասնելու բանալին, ի՞նչն է դրանով փոխվելու։ Եթե գա ուրիշ մարդ եւ անի նույնը, ի՞նչ է փոխվելու։ Հասեն ձեր ոչ մի առաջարկ այդպես էլ արձագանք չգտավ իշխանը։ Նախ իմ առաջարկները, ինչ որ վերաբերում պատվիրակությունում իմ առաջարկները ես արեցի, պատվիրակությունը մերժեց, մեծամասնությունը մերժեց։ Այսինքն ավելի ճիշտ պատվիրակության ղեկավարը հղում կատարելով մեծամասնության կարծիքի վրա, այդ իմ առաջարկները մերժել է։ Մամուլը նաև շատ անդրադարձավ, որ պատվիրակության ղեկավարն էլ պետք է փոփոխության ենթարկվի եւ շատ բան հենց նրանից է կախված, անարդյունավետ գնահատելով հենց ղեկավարը։ Գիտեք, իհարկե ամեն մի անձից ինչ-որ բան կախված է, ամեն ինչ կարելի ավելի լավ անել կամ ավելի վատ, բայց ես չեմ ցանկանում կենտրոնանալ անձի վրա, որովհետև սխալ է ամբողջ իշխանության հայեցակարգը, իշխանության մոտեցումը, Ղարաբաղյան խնդրի լուծմանը, նրանց հայեցակարգը, եւ սխալ է նաեւ այն, որ փոխանակ կոորդինացնեն բոլոր այս խաղի մասնակիցների ջանքերը, իրականում բոլորը զբաղված են մեկը մյուսի վրա պատասխանատվությունը կցելով։ Այսօր պարզ այդ ֆենոմենն էլ կա։ Արտգործնախարարությունը գերադասում է ոչ թե պայքարել, ստանձնել պատասխանություն եւ պայքարել արդյունքի համար, այլ վախենալով, որ միևնույն է պարտվելու է, պատասխանությունը կցում է պատվիրակության վրա։ Պատվիրակությունը նույն բանը անում է, կցելով պատասխանությունը արտգործնախարարության վրա։ Սա ընդհանրապես իշխանության մեջ տիրող ճգնաժամի դրսևորումներից մեկն է։ Որակ մեր օրոք դեպքում հնարավոր չէ։ Մենք չենք երբեք իրար վրա պատասխանություն չենք գցի, եթե նպատակ է դրված, բոլորս լծվում ենք այդ նպատակին, անկախ նրանից, թե ով է վերջնական պաշտոնական պատասխանը տալու դրա համար։ Հիմա այդ ճգնաժամը ակնհայտ է, մարդիկ իրար վրա են գցում պատասխանատվությունը, եւ դրա համար ոչ ոք, անգամ եթե ճիշտ է համարում, որ ինչ-որ բան պետք է փոխել, ինքը այդ նախաձեռնությամբ հանդես չի գալիս, որովհետեւ մտածում է, որ հիմա ես ասեմ, իմ տեսակետն էլ անցնի, ձախողում լինի, հետո ինձ են մեղադրելու։ Հասկանում եք, ես մի մտորտ եմ տիրում, ես դրանից չեմ վախում բնականաբար, որովհետև որևէ նման խնդիր չունեմ, ես իմ առաջարկները անում եմ, ես չեմ վախում, որ եթե իմ առաջարկը անցներ, իմ տեսակետը անցներ եւ պարտվեր, ես ասենք, ես պատրաստ կլինեի պատասխան տալ դրա համար։ Բայց այդ չի արվում։